Այժմ անդրադառնալ կոնտրակտական գործընթացին։ Այսօր օրենքով սահմանված կարգով ավարտվում է ընտրություններին մեծամասնական ընտրակարգով առաջադրված պատգամավորության թեկնածուների ինքնաբացառ հայտնելու հնարավորության ժամկետը և սահմանվում են մեծամասնական ընտրակարգով քվեաթերթիկները։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը դրանք վերջնական հաստատում և ընտրություններից ոչ ուշ, քան երկու օր առաջ քվեաթերթիկները ուղարկվում են ընտրատարածքներ, այնուհետև բաշխվում ընտրատեղամասերում։ Այս ընթացքում ձևավորվել են նաև տեղամասային հանձնաժողովները, նախագահ, տեղակալ անդամներ, իսկ թեկնածուների ուղուսակցությունները կոմից վերջնական հստակեցվում է ընտրատեղամասերում վերահսկողություն իրականացնող վստահված անձան ցանկը։ Այս օրերին ընտրատարածքներում տեխնիկական հարցերի ուսումնասիրմամբ են զբաղված նաև ԵԱԿ-դիտորդները, իսկ ընտրատարածքային հանձնաժողովների նախագահները բացատրում են քվեարկության կարգն ու քվեաթերթիկներում ընտրություն կատարելու սկզբունքները։ Բնականաբար, առաջին նախապայմանը քվեաթերթիկը վավերական է, եթե այնտեղ կա մեկ նշում։ Մեկից ավելի ցանկացած նշում անվավեր է դարձնում քվեաթերթիկը։ Ուրեմն քվեաթերթիկի վրա նշումը կատարվում է վեաձև նշան տնելու միջոցով, պայմանականորեն վեաձև նշանը տրվում է և ոչ բոլորն են կարող շատ հստակ նենց անեն, որ կձերը չհատեն և այլն։ Դա խնդիր չի առաջացնում։ Եթե նշանը վեաձև է, անկախ նրանից մի քիչ ծուռ է, մի քիչ դուրս է աննշան և ողջամտության սահմաններում, դա վավերական քվեաթերթիկ է։ Ցանկացած երկրորդ նշում միանգամից քվեաթերթիկը դառնում է անվավեր։